ողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ դիվանագետ Սոսի Թաթիկյանին։ Սոսի Թաթիկյանը երկար ժամանակ աշխատել է Հայաստանի արտգործնախարարությունում, ինչպես նաև մի շարք առաքելություններում, այդ թվում Կոսովոյում, Թիմորում, Աֆրիկյան երկրներում։ Բարև ձեզ, Սոսի, ուրախ եմ ձեզ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ հրավիրել եմ հիմնականում խոսելու Արցախի մասին եւ Արցախի կարգավիճակի մասին։ Ինչ եք կարծում, այսօր ճիշտ է Արցախի կարգավիճակի հարցը անդադար առաջ տանել, հաշվի առնելով, որ Ադրբեջանը հաղթած վիճակում է, մենք պարտված վիճակում ենք, եւ Ադրբեջանը չի ուզում լսել այդ կարգավիճակի մասին, եւ լավագույն դեպքում, եթե մեզ պիտի կարգավիճակ տան, դա ինչ-որ մշակութային ինչ-որ մի բանն է։ Արժի այսօր կարգավիճակի հարցը դարձնել առաջնային։ Բարև ձեզ, Թաթուլ, շնորհակալություն հրավերի համար։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես կարծում եմ, որ անընդհատ խոսել կարգավիճակի մասին միգուցե ամենալավ մոտեցումը չէ։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանը երբեք չի ճանաչի Արցախի անկախությունը, հատկապես հիմա։ Առաջ էլ չէր ճանաչի։ Պարտված ժամանակ չէր ճանաչի, հիմա հաղթած ժամանակ ընդհանրապես չի ճանաչի։ Այո։ Իսկ եթե մենք անընդհատ խոսենք կարգավիճակը, էլի տուպիկ կարգավիճակի մասին տուպիկի ենք հանգելու, քանի որ եթե Ադրբեջանը չի ճանաչելու անկախությունը, կամ առավելևս Հայաստանի հետ միացումը, միաժամանակ Արցախի համար անընդունելի է Ադրբեջանի կազմում ցանկացած կարգավիճակ, որի մասին Արցախի պաշտոնյաները բազմիցս հայտարարել են, որ Ադրբեջանի կազմում իրենք չեն կարող մնալ, ապա մենք կրկին անգամ հանգում ենք փակուղու։ Ես կարծում եմ, որ սա ինչ որ ավելի դեկլարատիվ բնույթ է կրում մեր կողմից։ Մենք ցույց ենք տալիս, որ մեր Արցախի հիմնահարցը դեռ լուծված չէ։ Եվ փորձում ենք այն պահել օրակարգում, սակայն ինչքանով է այդ մոտեցումը ճիշտ, ես կգնայի այլ ճանապարով։ Որ ճանապարով կգնայի։ Բացատրեմ, նայենք Կոսովոյի օրինակին, որտեղ ես մոտ 3 տարի աշխատել եմ անկախացման էտապում։ Ինչ էիք անում այնտեղ, կարճ կասեք Կոսովոյում։ Սկզբում ԳԱՀԿ-ում եմ աշխատել, հետո ՄԱԿ-ում, քաղաքական խորհրդական մասնագիտացված անվտանգության ինստիտուտների գծով, այսինքն նաև ինձ հետ խորհրդակցել են Մարթի Ախտիզարի, Ֆինլանդիայի նախկին նախագահի կողմից Կոսովոյի անկախության պլանի այդ անվտանգության բաժնի մշակման հետ կապված, եւ հետո մասնակցել եմ դրա իրագործմանը, բանակ, ոստիկանություն եւ այլն։ Ուրեմն նայեք, Սերբիայի ոչ մի ղեկավար չի կարող իրեն թույլ տալ այն շռայլությունը, որ ճանաչի Կոսովոյի անկախությունը, նույնիսկ եթե դա նախապայման է ինչ-որ առումով Եվրամիություն մտնելու համար։ Ադրբեջանը առավելևս, մենք տեսնում ենք Ալիևի վարքագիծը քամահարական ամբողջ միջազգային հանրության հանդեպ, եւ առավելևս այս պարտված իրավիճակում նա երբեք չի ճանաչի անկախությունը Արցախի, հետեւաբար ինչ է մնում։ Ըստ իս միակ ելքը այս իրոք փակուղային իրավիճակից այն է, որ Արցախում հիմնադրվի միջազգային խաղաղապահ առաքելություն, եւ այդ առաքելությունը դեֆակտո ժամանակի ընթացքում քայլ առ քայլ Արցախը դարձնի կիսաճանաչված միավոր, ինչպես դա կատարվեց Կոսովոյում։ Ճիշտ եմ հասկանում, դուք ասում եք, որ Արցախը դերվում է ինչ որ մանդատի տակ։ Ճիշտ եմ հասկանում։ Այո, այսինքն վերադառնանք այդ անջատում հանուպրկության սկզբունքին, որը ես ինչպես բազմիցս նշել եմ, այդ հարկմանությունը ես չեմ ընդունում։ Անգլերեն տերմինը, դա անգլոսաքսոն քաղաքական վերլուծաբանների կողմից կիրառված տերմին է, remedial succession կամ remedial rights, որը ավելի կարելի է թարգմանել վերականգնողական կամ կենսապահպան անջատում։ Հիմա այդ սկզբունքը նույնիսկ ավելի կիրառելի է, քան այն ժամանակ, երբ մենք պատերազմ հաղթանակած էինք եւ Արցախի բնակչությանը անվտանգության որևէ ուղիղ սպառնալիք չէր ուղված։ Քանի որ հիմա բոլորը շատ լավ գիտակցում են, ես զրուցել եմ օտարերկրյա դիվանագետների հետ, բոլորը գիտակցում են, որ եթե Արցախում չլինի խաղաղապահ առաքելություն, ռուսները կամ այլոք, ապա Արցախի բնակչությունը կկանգնի էթնիկ բնաճնշման վտանգի առջև։ Դա բոլորի համար պարզ է, հետևաբար այդ սկզբունքը շատ կիրառելի է։ Մենք այդ սկզբունքի միջոցով պետք է մեր դիվանագիտությունը առաջ տանենք։
մենք պետք է ասնենք նրան, որ մինչև այս առաջիկա 4 տարվա վերջը, խաղապա առաքելության վերջը, ըստ նոյեմբերի 9-ի, այդ առաքելությունը դառնա միջազգային. Այսինքն այն այս պայմանությամբ այն չունի որևէ միջազգային լեգիտիմություն։ Այն մի երկրի կողմից ներկայացում է, որ այո, այս պահին պատվով իրականացնում է Արցախի բնակչության անվտանգությունը։ Սակայն ես վստահ եմ, որ Ադրբեջանը ամեն կերպ կփորձի ռուս խաղապահներին դուրս մղել, եւ գիտեք, մենք չենք կարող այդքան ինքնավստահ լինել, ասելով, որ ռուսներին ոչ մեկը չի կարող դուրս մղել, քանի որ նրանք երբետություն են եւ այլն, մենք չգիտենք ինչ կլինի։ Պետք է անպայման ունենալ երաշխիքներ, իսկ այդ երաշխիքը կարող է լինել միայն միջազգային մանդատը։ Ավելին ասեմ, եթե այդ առաքելությունը մնա մի երկրի կողմից իրականացվող եւ առանց միջազգային մանդատի, այն չի նպաստի Արցախի հիմնահարցի լուծմանը։ Այն կսկսվի միջազգային հանրության կողմից լրիվ այլ կերպ ընկալվել, ասոցիացվել Հարավային Օսեթիա, Դոնբաս, Ղրիմ, այդ զարմուղի մեջ, որ առանց հետելի միջալյուց մեր դիվանագիտությունը բազում սխալներ է գործել անցած 27 տարվա ընթացքում, որի պատճառով Արցախը հայտնվել է այդ անբարենպաստ զամբյուղում, որը հատկապես արևմուտքում ընկալվում է լրիվ այլ կերպ, քան նույն Կոսովոն, Արևելյան Թիմորը, Հարավային Սուդանը, որոնք բարեհաջող կերպով անկախացել են Կոսովոյի դեպքում ոչ լիովին ճանաչված, իսկ Արևելյան Թիմորի եւ Հարավային Սուդանի դեպքում լիովին ճանաչված։ Մենք պետք է փորձենք այդ զամբյուղը փոխել։ Ըստ ես կարծում եմ, որ ռուսներին իրենց ինչ-որ մի պահի ձեռնտու կլինի միջազգային մանդատ ստանալը։ Այսինքն այդ միջազգային առաքելությունը ես ինչպես եմ պատկերացնում, որ այնտեղ կլինեն այո ռուսները, սակայն կլինեն նաև այլ ազգեր, ցանկալի է, որ դա լինեն ՀԱԿ-ի ազգերը, քանի որ անդամպետությունները, քանի որ ՄԱԿ-ը դա բարդ է, ես ինքս աշխատացնելով ՄԱԿ-ի մի քանի խաղապարակելությունում, իմանալով բոլոր առավելությունները եւ վտանգները, ես կարող եմ ասել, որ ՄԱԿ-ի առաքելությունը Արցախում չեմ կարծում, որ բարենպաստ լինի։ Իսկ ՀԱԿ-ինը բարենպաստ կլինի, այնտեղ կմիավորվի Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, եվրոպական ազգերը, նույն ՀԱՊԿ-ի ազգերը, այսինքն ամենահարմար հովանոցն է։ Հեծանիվ հորինելու կարծում եմ կարիք չկա։ ԵԱՀԿ Բուդապեշտի 1994 թվականի գագաթաժողովում այդ մանդատը տրվել է։ Ռուսները ուզում էին իրենք իրականացնեին առաքելություն միայնակ, ինչը կարողացել էին անել Աբխազիայում միջև այդ Հարավային Օսիայում, ԵԱՀԿ-ն դա մերժեց եւ որոշեց, որ եւ այդ շրջանակներում ստեղծվեց բարձր պլանավորման խումբը։ Այսինքն դուք առաջարկում եք ռուսները, որպեսի մաս կազմեն միջազգային խաղապա ուժերի, բայց եկեք հարցին նայենք Կրեմլից։ Ես կարծում եմ, որ ինչ որ մի պահի Կրեմլը ինքը կհասկանա, որ իրեն դա բարենպաստ է, քանի որ դրանով նույն ռուս խաղապահները կլեգիտիմացնեն իրենց ներկայությունը Արցախում։ Հիմա լեգիտիմ չեն, միջազգային մանդատ չունեն, իրավական հիմք չունեն։ Իսկ դա արդեն նշանակում է իրենք ինչու իրավական հիմք չունեն, գուցե կա համապատասխան փաստաթուղթ, որով նրանք մտել են գոտի, հակամարտության գոտի, նույն նոյեմբերի 9-ի համաձայնությունը։ Գիտեք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ես համաձայնություն չեմ կոչում, դա հայտարարություն է, կարող եք մտնել Կրեմլի սայթ տեսնել։ Ես ավելին մի շարք անգամներ զգուշացրել եմ այդ փաստաթուղթը համաձայնագիր կամ պայմանագիր կոչելուց, քանի որ դրանով մենք տալիս ենք նրան շատ ավելի մեծ լեգիտիմություն, քան այն ունի։ Նա շատ հակասական փաստաթուղթ է, մեջը կան անհամապատասխանություններ եւ որոշակի բացեր, եւ ամենակարևորը, եթե դա լիներ համաձայնագիր կամ պայմանագիր, պետք է մտներ Հայաստանի խորհրդարան մեր սահմանադրության համաձայն եւ անցներ վավերացման գործընթաց, որը նա չի կարող անցնել, քանի որ հայտարարություն է։ Դրա համար քաղաքական շրջանակները ներողություն եմ խնդրում, դա անվանում են կապիտուլյացիոն ակտ։ Գիտեք, դա էլ ավելի վտանգավոր բառ է։ Ես ամեն անգամ, երբ այդ կապիտուլյացիա բառը լսում եմ, ես պարզապես ինձ վատ եմ զգում։ Ինչու իրականությունը
ընդունելը հավանաբար ողջամտություն է։ Այդ կապիտուլյացիա բառը միջազգային համաձայնագրերում, միջազգային հարաբերություններում եւ իրավունքում անգամ չի կիրառվում 21-րդ դարում։ Դա իշխոր նախորդ դարի առաջին երկրորդ համաշխարհային պատերազմից մնացած տերմին է։ Եվ ինչու ինձ ահավոր դուր չի գալիս այդ կապիտուլյացիա բառը, քանի որ դա հիմնականում օգտագործվել է օրինակ նացիստական Գերմանիայի ենթատեքստում։ Ագրեսորի հանդեպ, երբ ինչ որ մի երկիր ագրեսիա է ծավալում եւ հետո այդ երկրին երկիրը պարտության է մատնվում եւ պատժվում է իր ագրեսիայի համար, ես կարծում եմ, որ մենք տվյալ դեպքում կարելի ասել, ինչքան դա վատ ու տխուր է հնչում, զոհի կարգավիճակում ենք, հատկապես Արցախի բնակչությունը, եւ մեզ համարել կապիտուլացված, դա մեզ ավելի ասոցացնում է ագրեսորի դերի հետ եւ ոչ թե զոհի, եւ ես գտնում եմ, որ մենք այդ տերմինից ընդհանրապես պետք է հրաժարվենք։ Բարի, ինչ եք մտածում Ղարաբաղի հարցը մակ տանելու մասին Հայաստանում այս խոսակցություններին։ Համարում եք, որ դա ճիշտ տարբերակ է մակի անվտանգության խորհուրդ տանելը։ Իհարկե ես գիտեմ, որ դու դա գիտեք, ես ասում եմ մեզ լսողների համար, մեզ դիտողների համար, նույն մակը ընդունել է 4 բանաձև 822 853 874 884, այսինքն 93-ից մինչև 94 թվականների այդ շրջանը, երբ որ հայկական ուժերը ձևավորում էին անվտանգության գոտին, որը մենք 44 օրերի ընթացքում ավելի կարճ ժամանակաշրջանում կորցրեցինք եւ ՄԱԿ-ը ոչինչ չարեց։ Հիմա մենք ինչ ենք ուզում հարցը տանել ՄԱԿ, ինչ եք մտածում դուք։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հարցը ավելի շատ վերջին ամիսներին շրջանառվել է դեմարկացիա, դելիմիտացիա, սահմանային միջադեպերի հետ կապված։ Ես այդքան էլ հաջող չեմ լսել Արցախի ենթատեքստում այդ հարցի արցարցման մասին։ Այնուամենայնիվ, դրանք իհարկե փոխկապակցված են, եւ ես գտնում եմ, որ այստեղ պետք է շատ զգուշ ռազմավարություն մշակել։ Ինչու մենք դիվանագիտական պարտություն կրեցինք եւ ինչու մեզ միջազգային հանրությունը չօգնեց, այդ թվում ՄԱԿ-ը եւ անվտանգության խորհուրդը։ Մենք 26 տարի ունեցել ենք ծույլ դիվանագիտություն, հաղթացի դիվանագիտություն, որի մաս եք կազմել դուք նաեւ։ Այո, ես 10 տարի ակտիվորեն եղել եմ այդ համակարգում, սակայն մի բան նշեմ, որ շարքային դիվանագետները, եւ շարքային ասելով ես նկատի ունեմ ոչ թե կրտսեր, այլ բաժնի վարիչ վարչության պետ նույնպես համարում են շարքային դիվանագետ այս ենթատեքստում, ընդհանրապես տեղյակ չէին Արցախի հակամարտության գործընթացից։ Արգորս նախարարությունում վերջին 27 տարվա ընթացքում 5 հոգի անգամ դուք չեք գտնի, ովքեր այդ բանակցություններին ներկա են գտնվել, եթե ներկա են գտնվել, ապա այդպես նոթեր գրողի կարգավիճակով, այլ ոչ թե քաղաքականության վրա ազդողի։ Մենք անգամ տեղյակ չէինք այդտեղի չկա։ Եվ մեր միակ դերը այդ ամբողջ ներկապնակում այն էր, որ երբ ես աշխատում էի Վիեննայում ՄԱԿ-ի մասնագիտացված գործակալություններում, ատոմային կամ թմրանյութերի եւ կամ հետո ՆԱՏՕ-ի մեր առաքելությունում, թուրքերը, ադրբեջանցիները միշտ ցանկացած ֆորում վերացում էին մեր դեմ քարոշչության, անհետեթագույն քարոշչություն, այսինքն որ մենք ՊԿԿ-ի ճամբարներ ունենք Արցախում, միջուկային թափոններ ենք թաղում, կանեփ ենք աճեցնում եւ այլն, եւ մենք պետք է դրա դեմ պատասխանեինք, եւ նույնիսկ այդ հարցում ես պետք է նշեմ, որ շատ հաճախ մեր դիվանագիտությունը ցույլ էր, որտեղ մտածում էր, թե դե ամբողջ օրը այս մյուս երկրների դիվանագետները լսում են մեր ոնց որ երկու չարաճճի երեխաների գզվրտոցը եւ հոգնել են, ավելավ իրենք իրենց ասելիքը ասեն, իսկ մենք ավելավ լռենք, դրանով մենք ավելի լավ տպավորություն ենք տում։ Ես այդ դիվանագետների թե ինչ են պատկանել, ես որևէ ելույթ երբևէ անպատասխան չեմ թողել, ինչ որ մի պահի ես սկսեցի նույնիսկ նախահարցակ լինել։ Ինչևէ, ամեն դեպքում դրա հետևանքով իրենք մեծ հաջողությամբ իրենց կեղծ նարատիվները արմատացրեցին միջազգային կազմակերպություններում, միջազգային հանրության շրջանում, հաճախ հանդիպելով մեր պասիվ, կրաուրական, պաշտպանողական ծույլ դիվանագիտությանը։ Հիմա մենք այդ տարիների ընթացքում կարող ենք անել բազմաթիվ բաներ, որոնք մենք չենք կարել։ Մենք չենք օգտվել միջազգային իրավական եւ կիսաիրավական մեխանիզմներից։ Այ հիմա ՄԵԴ-ում մեր ներկայացությունը բակային ակտիվ է գործում, սակայն դա ՄԵԴ-ն է, եվրոպական դատարանն է, իսկ ՄԱԿ-ի իրավական եւ կիսաիրավական մեխանիզմներից մենք ընդհանրապես չենք օգտվել։ Տեսեք, Սոսի,
Ինչ եմ ինչ կմտածի եվրոպացի ընդհանրապես արևմտյան դիվանագետը, երբ տեղեկանում է հակամարտության մասին Ղարաբաղյան, նայում է քարտեզին եւ տեսնում է, որ հայկական ուժերը, ասենք, աղդամում են կամ ֆիզուլիում են կամ ջեբրայելում են, հա, եթե կուզեք դրանց հայկական տարբերակներն ասեմ, հա, ակնայում են, ուրեմն վարանդայում են, սանասարում են, ջրականում են, հա, պարզ չի, որ ինքը ապրիորի պետք է պաշտպանի Ադրբեջանին։ Հիմա մեր դիվանագետները ուզում է կաշվից էլ կներեք դուրս գալ, դուք ո՞նց պիտի ապացուցեիք արևմտյան դիվանագետներին, որ սա, թե մենք ինչ ենք անում այնտեղ։ Գիտեք, դուք հիմա ծայրահեղ բան եք ասում։ Այսինքն հիմա այստեղ մենք կարող ենք մտնել շատ երկար բանավեճի մեջ, որի ժամանակը մենք չունենք, այն բոլոր տեսակետների հետ կապված, սկսած մի ծայրահեղությունից ԱԺԲ-ի տեսակետներից, վերջացրած մյուս ծայրահեղությունից ՀԱԿ-ի տեսակետներից, թե վերջի վերջո որն էր այդ 27 տարիների ընթացքում օպտիմալ լուծումը։ Ես երկու ծայրահեղություններին էլ դեմ եմ, ես միջին միջազգային իրավունքի նորմերին համապատասխան լուծումների կողմնակից եմ, որում նաև մեր ազգային շահը ապահովված լինի, եւ մենք իրոք կարող էինք նույն Կոսովոյի մոդելը օգտագործելով 26 տարվա ընթացքում գտնել այդ օպտիմալ լուծումը, որը մենք չգտանք։ Հիմա մենք միջազգային արդարադատության դատարանը կարող էինք օգտագործել եւ դեռ կարող ենք օգտագործել այդ բոլոր փաստաթղթերը պայմանագրային համաձայնագրերը տարբեր ժամանակների, մենք կարող էինք հավաքել, մենք կարող էինք շատ լավ ռազմավարություն մշակել եւ գնալ միջազգային արդարադատության դատարան, ինչպես Կոսովոն ու Սերբիան գնացին։ Ներողություն եմ խնդրում, ինչը նշանակում է, որ մենք ի սկզբանե պիտի ընդունեինք դատարանի ամեն որոշում, եւ եթե դատարանը որոշեր, որ Արցախը Ադրբեջանինն է, մենք պետք է ընդունեինք դա։ Այստեղ լուրջ վտանգներ կա, կարծում եմ։ Չէ, որովհետեւ այդ դատարանի ձայնը խորհրդակցական է։ Երբ 2008 թվականին Սերբիան Գլխավոր ասամբլեայի միջոցով ՄԱԿ-ի դատի տվեց Կոսովոյին անկախության հռչակման համար, երկու տարի գնաց դատական պրոցես և հետո հրապարակվեց խորհրդակցական կարծիք դատարանի կողմից, որը որոշեց, որ Կոսովոն անկախություն հայտարարելով չի խախտել միջազգային իրավունքը։ Դա այդպես միջազգային իրավական պարտադիր բնույթ չի կրում, սակայն ստեղծում է դիվանագիտական առումով բարենպաստ կարծիք։ Ես վստահ եմ, որ մենք Արցախի հետ կապված լղիմի արդյունքն կարող ենք դրան հասնել այդ 26 տարիների ընթացքում, եւ ես իսկապես չեմ հասկանում, թե մենք ինչու դա չարեցինք։ Սոսի, դուք նշեցիք երկու ծայրահեղ կարծիքների մասին, Սասնածռեր, այսպես ասենք, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի կարծիք, հա։ Ձեր կարծիքով որտեղ էին ողջախոհության այդ կարմիր գծերը, որ մենք պետք է ընդունեինք։ Ողջախոհության կարմիր գծերը համարում եմ այն, որ մենք դեռևս 2000-ականների թվականներին պետք է հասնենք այն բանին, որ Արցախում հաստատվի միջազգային խաղաղապահ առաքելություն, ՀԱԿ-ի հովանու ներքո ՄԱԿ-ի մանդատ ունեցող, այն անպայման լաչինը մենք պետք է պահենք, ըստիս, սակայն ես հասկանում, որ սա մի քիչ իդեալիստական ռոմանտիկայի ժանրից է, մենք ամեն կերպ պետք է փորձենք պահել նաև Քելբաջարը, սակայն ես հասկանում եմ, որ սա ֆանտազիա է այս պահին, եւ տասնամյակներով Կոսովոյի նման ձգեինք, մինչև դեֆակտո Արցախը դառնար ճանաչված միավոր եւ Արցախի բնակության անվտանգությունը կապահովեր նաեւ իմչաց խաղաղապահ առաքելության կոնցեպտն էլ մեր մոտ շատ սխալ են գալում, որովհետեւ հասկանում ենք միայն զինվորական սապոկներ։ Ոչ, խաղաղապահ առաքելությունները լինում են 3 միավորներից բաղկացած՝ զինվորականներ, ոստիկաններ եւ քաղաքացիական անձնակազմ։ Եվ քաղաքացիական անձնակազմը, որի մաս եմ տարբեր երկրներում կազմել ես, բազմաթիվ քաղաքական գործառույթներ է իրականացնում, նույն ենթարկ փախստականների վերադաց, մարդու իրավունքների ապահովում, կարգավիճակի հետ կապված բանակցություններ, նույն այդ դեմարկացիա, դելիմիտացիա հետ կապված հարցեր, այդ հարցերը միջազգային ստանդարտներին համապատասխան լուծվում են իրենց մեջ ներառելով գործընթացի տարբեր երկրներից ու հիմնականում չեզոք անկողմնակալ երկրներից եկած մասնագետների, ինչպես ես ինչ շահունեի, ես ենթադրենք Աֆրիկյան երկրում այդ հարցերով զբաղվել։ Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում եք աշխատել։ Այո,
դեմոկրատական աֆրիկյան հանրապետություն, Գամբիայում, Գինեա-Բիսաուում, Եթովպիայում եւ բնականաբար ես չունեի որևէ քաղաքական անձնական շահ։ Ես պարզապես հետևում էի միջազգային ստանդարտներին, ՄԱԿ-ի այդ գործընթացներին իմ մասնակցության ընթացքում։ Ես շատ կուզենայի անկեղծ ասած, երբ ես Կոսովոյում աշխատում էի, ես նախանձում էի։ Ես նախանձում էի շատ, որովհետեւ այն ահռելի միջազգային աջակցությունը, որը ես տեսնում էի միջազգային հանրության կողմից, որոնց արժանանում էր Կոսովոյի բնակչությունը բոլոր հարցերում, ես կերազեի, որ դրա կեսը Արցախի բնակչությանը, բնակչությունը արժանանար դրա կեսին, իսկ այս պայմանությամբ, երբ մենք ունենք այս աբսուրդ իրավիճակը սահմանների վրա, երբ դու անցնում ես երազխով, որ գնաս Սյունիք ու քեզ ուղակի շրջապատված ու շրջապակված ես գում, ես նույնիսկ գտնում եմ, որ որոշակի ներկայությունը Հայաստանի սահմանների վրա էլ չէր խանգարի այդ ԵԱՀԿ-ի դիտորդների գաղափարը, ես կարծում եմ, որ շատ դրական է, սոսի, որ ինչքան էլ մենք խոսում ենք ԵԱՀԿ-ի մասին, արևմուտքի մասին, միայն Ռուսաստանն է, լավ է կամ վատ է, սիրում են կամ չեն սիրում, միայն Ռուսաստանն է ուզում այդ գործընթացի մեջ մտնել։ Ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, ինչ գիտեք, ես խոսել եմ բազմաթիվ արևմտյան դիվանագետների հետ, եթե լինի միջազգային մանդատ, եթե լինի միջազգային, ինչու՞ չկա։ Հիմա վերադառնանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևին։ Ես գտնում եմ, որ այո, մենք պետք է հասնենք այն բանին, որ լինի նոր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև, եւ ես գիտեմ, որ այդ հարցը քննարկվել է վերջին ամիսներին, միգուցե անգամ ինչ-որ նախագիծ կա, եւ այդ բանաձևում պետք է լինեն այս բոլոր հարցերը՝ սահմանային իրավիճակը, դեմարկացիա, դելիմիտացիա, Արցախ, եւ դա նախասեմ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որևէ տարածքի միավորի պատկանելիության հարց չի որոշում, նման մանդատ չունի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պարզապես կանխում է տարածաշրջանային անվտանգության սպառնացող վտանգները եւ որոշակի ցուցմունքներ է տալիս տարբեր կազմակերպությունների կամ երկրների, որ տարբեր դերի բաշխում է անում։ Օրինակ, այն կարող է ԵԱՀԿ-ին պատվիրակել, այո, ԵԱՀԿ-ին պատվիրակել ինչ որ բան, ենթադրենք խաղապարակելություն հիմնադրել եւ կամ էլ հիմնադրել դելիմիտացիայի, դեմարկացիայի միջազգային հանձնաժողով մեզ օգնելու համար, ես ասեմ, որ ԵԱՀԿ-ն ունի ծավալուն փաստաթուղթ դելիմիտացիայի, դեմարկացիայի հետ կապված, եւ կարող է նույն հապկին ինչ որ հանձնարարություն տալ, այ եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հապկին հանձնարարական տա, ՄԱԿ-ը չի կարող այսօրվա նման հրաժարվի իր գործառույթներից։ Կոնկրետ մենք մի քիչ այստեղ պարզունակ ենք պատկերացնում այդ խաղապարակելությունները։ Ես մենակ մի օրինակ բերեմ, Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետություն, որտեղ ես աշխատում էի, այնտեղ քանի տեսակ խաղապահ ուժեր կային։ Կար, ուրեմն, սկզում երբ գենոցիդը սկսվեց, մտավ ֆրանսիական զորքերը 2000 հոգի, այն ամիջապես կանգնեցնելու համար, դրան հետևեց Աֆրիկյան միության առաքելությունը, որը մի քանի ամսվա ընթացքում փոխարկվեց հսկայական 12,000-անոց ՄԱԿ-ի խաղապահ առաքելության, եւ կողքից էլ կային ամերիկյան հատուկ ուժեր, այնտեղ մի ահաբեկչական խմբավորում կար, հատուկ նրանց են պայքարելու համար, եւ հետո հիմնադրվեց Եվրամիության պաշտպանության ոլորտում խորհրդակցական առաքելություն։ Այդքան բազմազան էր այդ ներկապնակը։ Մենք շատ պարզունակ ենք պատկերացնում, որ եթե այնտեղ ռուսներն են, այնտեղ այլևս ԵԱՀԿ-ը չի կարող լինել, ոչ, նրանք կարող են հրաշալիորեն համատեղվել եւ գոյակցել։ Եվ մենք պետք է հենց մեր դաշնակցի Ռուսաստանի հետ բանակցենք այդ հարցերում եւ հասնենք փոխմբռնման եւ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նոր բանաձևի հետ կապված։ Մենք պետք է առաջին հերթին Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների միջոցով գանք համաձայնության այդ բանաձևի տեքստի վերաբերյալ, որովհետեւ առնվազն առաջիկա 4 տարվա ընթացքում այնպիսի բանաձև ընդունվի, որը ապահովի այս բոլոր գործընթացների իրականացումը միջազգային ստանդարտներին համապատասխան։ Շնորհակալություն, Սոսի, եւ վերջում շատ կարճ, մեր ժամանակը սպառվել է։ Այս ամենը ով պետք է անի, երբ որ մենք անգամ արտգործնախարար չունենք։ Այո, ցավալի է, արդեն 2 ամիս է արտգործնախարար մենք։ Դուք ունենք, հիմա ինձ թվում է դա օրերի հարց է, եւ այո, դուք շատ ճիշտ հարց բարձրացրեցիք, որովհետեւ ամենակարևոր այն է, որ մենք կարողանանք մեր տնային աշխատանքը կատարել։ Ես դա չեմ տեսնում, ես անգամ չեմ տեսնում, որ դեմարկացիայի դելիմիտացիայի հետ կապված լուրջ ռազմավարություն մշակվի,
Եվ ես գտնում եմ, որ մենք պետք է բոլոր մեր ուժերը համախմբենք, բոլոր քաղաքական ուժերը պետք է համերաշխություն դրսևորեն իրար մեղադրելու փոխարեն, թե ով է մեղավոր, եւ բոլոր փորձագետներին, որոնք համապատասխան գիտելիքներ ունեն, միավորենք, ստեղծենք աշխատանքային խմբեր, մշակենք ռազմավարություն, առաջին Արցախի հարցում, երկրորդ այս սահմանների դելիմիտացիայի դեմարկացիայի հարցում, որպեսզի կարողանանք մեր իրավիճակը այս փակուղային վիճակից դուրս գալ։ Շնորհակալ եմ, Սոսի, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք Ալիք մեդիայի տաղավար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Հայաստանի դիվանագետներից, արտգործնախարարության նախկին աշխատակիցներից եւ բազմաթիվ միջազգային առաքելություններում փորձ ունեցող դիվանագետ Սոսի Թաթիկյանի հետ։ Շարունակեք հետեւել Ալիք մեդիային։